Good morning. Pari Luis says. Pari Luis. I am thankful to be here Աստծո որ հոսեմ այս ադու and to perfectly time those words with a water drink. I wanted to continue John, but obviously tomorrow's Christmas. For some of us, maybe it's January 6th, and that's fine. But it's amazing how the Bible speaks to us regardless of what day we preach from it. Amen? Ավետարանս Հովանուն մեջեն գսերդենք վերջերս եւ ծնունդ ինչ կուքամ ինչ խոշ է որ լավ է որ Աստծո Սուրբ ոգին գարաշնորթե հարմար պատկամը հարմար ժամանակին. Christmas is probably, arguably, one of the most important holidays on the calendar. Ծնունդը գրնալալ մեր օրացույցներու վրա ամենակարևոր դոներեն մեկը լա. You may or may not agree, but for most people it is. Գրնալալ ընդունի սադիկը բայց կամ ոչ բայց շատերու համար այդպես է. But I want to ask you a question. Հարցում հարցնեմ. Who is it most important for? Որու համար ամենակարևոր դոնն է ծնունդը. Surprisingly, the answer is not very clear. Հստակ չէ գարձես պատասխանը. There are definitely some Christians out there whose lives have been completely changed, and they've made their notion and they've made their lives show that Christmas is a very important day for them. Այո, կան քրիստոնյաներ, հոս եւ թուրսը, որ իրենց կյանքերը փոխված լալով իրական ծնունդը գծուսունեն, որ կարևոր օրմն է. But there's another church that seems to have shown a more important priority in Christmas. Բայց գնալալ ուրիշ եկեղեցի մնալ կա, որ դարբեր արժեք տված է ծնունդին համար. And I want to use that word loosely, obviously. I don't believe this entity is a church. Please don't misconstrue my words. Թեպետ եկեղեցի գսեմ, բայց խումբ ասել գուսեմ. It's the retail stores. Անոնք որ օրական իրենց խանութները բացած գծախեն ապրանքներ. There's a lot of these stores that plan for the entire year for Christmas time. Մեծ խանութներ դեղեր կան, որ բոլոր դարին գծրակրեն ծնունդի օրերուն համար. There's some stores out there that if you take away Christmas, they would no longer exist. They rely on this holiday to make their money for the year. Խանութներ կան, դեղեր կան, որ եթե ծնունդը հանեց իրենց կյանքերեն գրնա ալալ, որ չշարնագեն կործել. Christmas is really important for them. Ծնունդը իրենց համար շատ կարևոր է. Christmas is also important for people, again, the stores that hire seasonal workers. Անոնք որ այս շրջանին համարալ ավելորդ կորձավորներ գվարցեն, կորձի գբերեն, անոնց համարալ կարևոր է. There's so much demand during Christmas time that you need extra workers to work during that period of time, especially the returns that come afterwards. So it's a really important holiday. Ծնունդի շրջանը անոնց համարալ շատ կարևոր է, քանի կորձերը գավելնան, ուրեմն ավելորդ կորձավորներ գուքան ծնունդեն վերջը ապրանքները ետ պետք է դարվին կորձ գավելնա. So fellow Christians, I ask you, Ուրեմն սիրելի հավատացյալ եղբայր քույրերս կհարցնեմ ցեզի. why is it so difficult for us Christians to let the rest of the world know that Christmas is more important to us than anyone else? Ուրեմն ինչու համար մենք այդպես մգահայտնենք, որ աշխարհին բոլոր ծնունդը մեզի համար շատ ավելի կարևոր է, քան թե իրենց. What are we doing wrong? Ինչ բան սխալ գնալ գնենք. As we continue through the book of John, I want to visit this question. Մինչ ծնունդ Հովաննու ավետարանը գսերդենք, այս հարցումը մտքերնից ունենանք. And I want to present you with a possible answer that maybe could work. Եվ գնալ պատասխան մնալ տանք այսօր այդ հարցումին. But I truly believe that the answer is something that we will see through what is ready for us in the Word of God. Աստծո խոսքն է որ վստահ եմ որ պիտի գտնենք անոր պատասխանը. So, over the past 3 sermons I've done in John, we've gone through 18 verses of John. Հովաննու ավետարանին 18 առաջին համարներեն անցանք վերջին 3 պատկամներու մեջ. John is full of stuff to talk about. Լեցուն է ավետարանս Հովաննուն այս կարևոր նյութով. I could have gone much slower because, as you know, I love to hear my voice, but at this time I thought 3 sermons would be enough. 3 պատկամի մեջ գրցանք այդ 18 համարները սերդել. And John 1 through 18 provides us with the closest Christmas story that you'll get in the book of John. Ավետարանս Հովաննուի մեջ առաջին 18 համարներուն ամենամոդ ծնունդի պատմությունը, որ Հովաննուն կգրե, Հովանեսը կգրե,
հոս պիտի He գտնենք։ provides us the message of how Jesus showed up on earth. Կցուցունե մեզ ինչպես Հիսուս աշխարհի վրա երևցավ։ It's different than Matthew and Luke, of course, but it's still a Christmas story. Այո, Մատթեոսեն եւ Ղուկասեն քիչ մդարբեր է ծնունդի պատմությունը, բայց դակավին ծնունդը This կհայտ։ new section, John 1:19, and you can mark it if you want, John 1:19 to John 4:54 starts the second section of John. Ուրեմն, այս երկրորդ մասը Հովաննու ավետարանի գնահատակրել այդտեղ նույնիսկ առաջին գլխուն 19-րդ համարեն մինչև 4-րդ գլխուն 54-րդ համարը դարբեր մաս As մգանցի I Հովաննու։ stated in the first week, the author of John is trying to prove that Jesus is Lord and believing in him will provide you with everlasting life. Հովաննեսը, որ գրե ավետարանը գսե, որ Հիսուս ով էր եւ ինչպես եթե հավատանք հավիտենական կյանքը կընդունի։ So in this section, what he starts to do, he provides us with witnesses. Այս մասի մեջ 19-րդ համարեն վերջ կսկսի վգաներ մեջտեղ It's բերել։ just like a court case, and I mentioned this earlier, that John is trying to prove something, so now it's time to give examples of the people that have experienced the godness of Jesus, the saving power of Jesus, and that he's going to use their examples to teach us, his readers. Ճիշտ կարծես թադարանի մեջ ենք եւ ժամանակը եկած է որ հիմա վգաներ մեջտեղ կան ցուցունեն որ Հիսուս Աստված է անոր մասին վկայություն ունեն։ And the first witness just so happens to be John the Baptist. Եվ առաջին իբր վգան կբադահի որ Հովաննես մգրդիչն է։ So let's go to the Bible, verse 19 of chapter 1 in John. Առաջին գլուխ 19-րդ համարը Հովաննու I ավետարանի։ can tell nobody looked down, so nobody has their Bible. So I'll read it for you. Դեպի վարչին այցանք որ մեր սուրբիկները բանանք կարտանք մենք։ Some of you do. I know some of you do. Okay. This is the testimony given by John when the Jews sent priests and Levites from Jerusalem to ask him, "Who are you?" Հովաննեսին վկայությունը այս է։ Երբ հрьяները Երուսաղեմի քահանաներ, ղևդացիներ ղրգեցին, որբեսի հարցնեն անոր թե «Թուն ով ես»։ John's testimony of Jesus is a defense of who he is not. Հովաննեսի այս իբր վկայությունը, որ գսե իր Հիսուսի մասին, իր գահիտնե ինչ չլալը, Հովաննես մգրդիչ ինչ չէ, ադիգա գահիտնե։ He is explaining to people who he isn't. Ինքը բացադրե մարդոց, որ ինչ ինքը չէ։ And using that, he's going to prove who Jesus is. Եվ ադանք ընելով բիդսե թե Հիսուս ով է։ Let me remind you real quick from the second sermon, we talked about this phrase, the Jews. Երկրորդ պատկամի մեջ խոսեցանք հрьяները ով էին։ When you see that term in the book of John, don't think of every Jew, it's the religious leaders. Երբ որ Հովաննես ավետարանին մեջ Հովաննու գարտանք, երբ որ հрьяները գսե գրոնական առաջնորդներն էին անոնց մասին։ Which is again why they, according to this verse, they had sent priests and Levites. Ինչպես ասոր մեջ ագսե, ղրգած էին քահանաներ, ղևդացիներ։ So the religious leaders of that time were very curious as to who this John the Baptist was. Եվ այդ գրոնական մեծերը շատ հետաքրքրված գուզեին գիտնալ, որ աս Հովաննես մգրդիչ ըսվողը ով է։ Here's his answer, verse 20 and 21. Իր պատասխանը նայեցեք 20-րդ եւ 21-րդ He համարներում։ confessed and did not deny it, but confessed, "I am not the Messiah." And they asked him, "What then? Are you Elijah?" He said, "I am not." "Are you the prophet?" He answered, "No." Անիկա խոստովանեցավ ու ճուրացավ, խոստովանեցավ թե ես Քրիստոսը չեմ։ Հարցուցին անոր, հաբա ինչ Եղիան ես, ըսավ չեմ։ Մարգարեները մեկն ես, պատասխան տվավ ոչ։ John not being the Messiah is a priority. Հովաննեսը, որ Մեսիան չէ, ըսավ, ադի շատ կարևոր է։ Of course, Israel was under control by Roman rule at that time, so they wanted the Messiah to come to reverse that. Իսրայել հռոմեական գայսրության դագներ, ուրեմն գուզեին, գսպասեին Մեսիան, որ կա եւ փոխե ադիգա։ It makes sense that that would be the first question they would ask. Եվ բնական բամնեվո առաջին հարցումը ադի հարցուցին։ Now, John denying being Elijah is a very interesting point. Բայց Հովաննեսը, որ մերժեց, որ Եղիանալ չէ, հետաքրական գետնն է։ I'm going to read this from Matthew, but it also happens in Mark as well. But Matthew 11:13 through 14, look what Jesus says. Մատթեոս 11-ին գարտանք 13 եւ 14 համարները Հիսուս ինչ կսե, նայեցեք։ For all the prophets and the law prophesied until John came. And if you are willing to accept it, he is Elijah who is to come.
Հիսուսը ասավ. Բոլոր մարգարեները օրենքը մինչև Հովաննես մարգարեություն ըրին։ Եվ եթե գուզեք ընդունել, անիգա է Եղիան, որ պիտի կար։ This also happens in Mark 9:11 through 13. Marcos- Why in the world would Mark and Matthew say John is Elijah, but in the book of John, he's not Elijah? Ինչու Մատթեոսը հիմա Մարգոսին մեջ ադիգա գտեսնենք, ինչու բայց Հովաննեսի ավետարանի մեջ Հովաննես մգրտիչ գսե թե ես Եղիան չեմ։ What's interesting is that John is practicing a very important evangelical tool and something that we're going to be talking about further at the end, but that he is removing his own identity. Հետաքրական ավետարանչական ցևն որ կներկայացնե Հովաննես մգրտիչը անալ իր ինքնությունը գվերցնե պատմութենեն։ Keep this in mind, we'll come back to it. Այսօր մասին կխոսենք վերջը։ Now, the three figures used, Messiah, Elijah, and the prophet, are very important in Israeli history. Աս երեք մասերը որ հոս տեսանք Մեսիան եւ իբր Եղիան եւ մարգարեները կարեւոր են հրեական պատմության մեջ։ According to their instructions and what they were waiting for, the Messiah, the Elijah, and the prophet are all the final figures that were to come, lead, teach, and unite the tribes of Israel together. Ուրեմն ասոնք բոլորը պիտի կային իրենց պատմության մեջ քրված էր որ պիտի կային Մեսիան եւ ուսուցիչը մարգարեն ասոնք միասին պիտի փերեին հրեաները։ So the religious leaders saw this John the Baptist guy doing things, preaching, prophesying, baptizing, and they thought, okay, this could be one of them, but John fits none of those roles. Եվ աս գեղարականները տեսան որ մեկը գա ասպես բաներ գնե, գմգրդե, գքարոզե գնե, բայց ովևէ այդ իրենց սորվածները Հովաննես մգրդիչի մեջ չի գար։ John's role is a bit different. Հովաննեսի թիրքը, մգրդիչի թիրքը դարբեր էր։ 22 to 24. 22 Back to եւ John. 24-րդ համարներուն մեջ նային։ Then they said to him, "Who are you? Let us have an answer for those who sent us. What do you say about yourself?" He said, "I am the voice of one crying out in the wilderness, make straight the way of the Lord, as the prophet Isaiah said." Այն adենը սինանուր, ուրեմն թուն ով ես։ Ասեմեզի որբեսի պատասխան տանինք մեզ գրգողներուն, թուն ինչ կսես քեզի համար։ Ասավ ես անոր ցայնն եմ, որ անաբադի մեջ կգանչե, շտկեցեք Տերոջի ջամփան, ինչպես Եսայի մարգարեն ասավ։ We know the story. John quotes from Isaiah. Եսայի մարգարեութենեն փերավ այս համարը Հովաննես մը։ Isaiah 40 verse 3. Եսայա 40 եւ 3-րդ համարը։ This is also unique because in the other gospels somebody else is saying this about John. Ուրիշ տեղ մնալ Հովաննեսի մասին ասիգա գսեն հետաքրական է։ But it's other people that are saying it. John in the book of John says it about himself. Հոս Հովաննես մգրդիչ ինքսինքին համար այդպես կհայտնե։ He's identifying himself as only a witness. Ինքը գսե միայն ինքսինքին համար ես վգամն եմ։ The same job we all have. Մենք որ այդ բարդականությունը մենք հալ ունենք։ And what he says is that my role is to make sure the way is straight for the Lord. Իմ թերս գսե միայն պատրաստելու համար է ջամփան շիդակ Աստծո համար, Տերոջը համար։ I couldn't think of anything better for this example than when we do weddings here. Օրինակը որ միտքս կուքա գնե, երբ որ այստեղը բսագի արարողություններ գունենանք, And if we do a wedding, I'm sure you've seen it maybe or not, we get everything off the stage. երբ որ հոս բսակ մը բիդնենք, փեմին վրա ամեն բաները գահանենք We մեջտեղեն, got candles everywhere. մոմեր գունենանք ամենտեղ, And then we bring this huge white roll of tapestry or whatever it is. ջերմակ մեծ գդորմը կփերենք, And we, քորքի պես, yeah, and it's called the runner. եւ անգլերենով վազողը գսեն, կամ վազելու պատրաստելիք And տեղը, Hovel's here, he taught me everything I know. He does it perfectly. I can't do it like he does, but you place the runner from the beginning, and then there's these gold bars that hold it in place, and you make sure it goes until here. եւ այդ ջերմակ գդավը գսկսի, մինչեւ ոսկուկաս, ոսկի թելերուն դագեն գանցնի, մինչեւ հոնգը գնա, And it's perfect. These are needed because it keeps it straight. պատրաստ են ադոնք, շիդակ կբահեն, But there's no more gold bars going all the way to the back. բայց շիդակ բահելու մասը չի գա, մինչեւ յետևը, So now it's our job to make the way straight for the bride in this ուրեմն case. մեր կորզն է այնադեն, երբ այդ ջերմակ քորքը գտնենք, գդավը գտնենք, շիդակ տնելով մինչեւ յետևը պատրաստելու հարսին։ And you can only imagine the whiteness on this redness if it's Եվ այս կարմիր քորքին վրա
ջերմակ այդ գդավը շատ թյուրին գծությունե թե եթե ձուր քացինք, ասկոմ քացինք կամ այդպես։ And I'm not going to turn the way I do because I'm not going to back to you. But usually you have to kind of stretch. This is not it. It's a lot wider. But you're stretching and you're trying to straighten it and you're lifting it up and you're trying to straighten it. You're making sure is it staying Yeah. correctly and going all the way to the back. Իսկապես շիդակ բահելու համար ծրելով աչեն ցախեն մինչև յետև պետք է այդ ջերմակ քորքը փրենք։ And it's a technique. It takes time. It takes practice. And one time I did it and then it was wrong. I had to do it all over again. Ժամանակ պետք է փորձ պետք է մեկ անգամ մրի սխալ կացի նորեն փորձեցի And ընել։ what ends up happening is that you do all that work and it takes you so much time. And it probably takes more time to just do this than anything else on the stage. Եվ աչափ ժամանակ գարնե քրեթե մյուս բաներեն ավելի այդ քորքը տնելը։ But it's worth it when the bride walks in, stands right there, looks down the aisle, and sees a straight path waiting for her. Բայց գարժե քեղեցիկը այդպես երբ հարսի յետևը կգենա պատրաստ քալելու շիդակ թրված է ջամփան։ Now, I'm not a sap. I know that that's not what she's thinking about when she's coming down the aisle. Գիտենք որ անշուշտ այդ ադեն ադի չի խորիր քորքի մասին գդավը ինչպես թրված է երբ որ գուքա I արդյոք։ am, and I'm worried, and I want to make sure that the path is ready for her. Բայց մենք կուզենք պատրաստել որ իր ջամփան պատրաստ։ And it's straight, and there's no crookedness, and she's not going to look down and see this weirdness that's going on over here, or pictures are going to be taken, and it's not going to be crooked looking. Եվ քոնե գուզե որ շիդակ տեսնե ոչ թե դարբեր դեղեր ձուրեն ոտքը գրնա անցնել նկարներ պիտի նկարվի շիդակ պետք է։ That's what's cool about John's job. He could have not been there, and God would have still blown right through. Հովաննեսի կորզնալ ադիգա է։ Գրնար չլալ Հովաննեսը, Աստված դակավին իր ցևով Հիսուս աշխարհ բերել։ And we might feel that way too, but that's a different conversation. Բայց մենք ալ գրնալ արան խորինք անած մեզի Աստված բայց կորձը գրնա անել Հովաննես մգրդիչ եկավ։ Let's read the last section, and then we'll finish. Նայենք վերջին մասը։ Verse 25 through 28. They asked him, "Why then are you baptizing if you are neither the Messiah, nor Elijah, nor the prophet?" John answered them, "I baptize with water. Among you stands one whom you do not know, the one who is coming after me. I am not worthy to untie the thong of his sandal." This took place in Bethany across the Jordan where John was baptizing. Հարցուցին իրենսելով, հաբա ինչու մգրդություն գնես, եթե դու Քրիստոսը չես։ Եվ ոչ Եղիան, ոչ Մարգարեն, պատասխան տվավ անոնց Հովաննես ուսավ, ես չրով կգրդեմ, բայց ծեր մեջ մեկը կա, որ դուք չեք ճանչնար, անիգա է իմ յետևես եկողը, ինձ մե առաջ եղավ, որուն գոշիկին գաբը քագելու ես արժանի չեմ, այս բաները Փեցայիթայի մեջ եղան հորթանանու անթիի գոմը, ուր Հովաննես կգենար ու կմգրդեր։ So they connect the dots. Եվ միասին թրին Հովաննեսի ասածները Why are you baptizing if you're not supposed to be one of the leaders? ինչու կմգրդես, եթե առաջնորդները մեկը չես։ Why are you baptizing if you're not supposed to be one of the people that brings the tribes together? Ինչու կմգրդես, եթե բոլոր ժողովուրդները պիտի չի միացնես։ Now, baptizing wasn't a big deal. Մգրդությունը մեծ բան չէր այնադեն։ At that time, it was very common. Բնական բաններ մգրդություն չրով։ We'll read it later on in John, but do you remember the first miracle that John talks about that Jesus did? Գհիշեք առաջին հրաշքը, որ Հիսուս ըրավ, He was wedding at Cana, հարսնիկի մներ, and he needed to get կանայի հարսնիկը, wine for the wedding, եւ right? քինի պետք ունեին հարսնիկի համար։ What did he have everybody fill? Ինչ ըրավ Հիսուս որ լեցնեն, Water, but into what? ինչ բանի մեջ, Jars, դիգեր yeah, գուժերու մեջ, stone հողե jars. ամաններու մեջ, Those are for religious cleansing. ադոնք գրոնական մակրության համար կկործածվեին։ Baptisms. Մգրդություն It was in a house. I mean, this was common. They knew about baptism. It wasn't a big deal. ասի դան մեջ կբադայր, գիտեին մգրդությունը, ճուրով մգրդվիլ մակրություն մեղքերու մակրության համար էր։ All the pools that are around in the story, all these pools, yes, some of them were for gathering, but majority of them were for cleansing. Ինչ որ գտածնենք ավետարաններու մեջ դարբեր դեղեր ավազաններ գար, ադոնք իրենց մակրության համար կկործածեին։ So the baptism wasn't a big deal. Մգրդությունը մեծ բան չէր ուրեմն։ But when John was saying what he was doing, he was saying that I have authority to cleanse water. Ինչ գսեր որ ես ունիմ իշխանություն աս մգրդությունը անելու, Because it's only water. քանի որ ճուրով մգրդվիլ է միայն, But one is coming, բայց մեկը գուկա։ greater authority than I, Մեկը գուկա ինձ մե վերջո ավելի մեծ իշխանություն ունի, who has the greatest authority. ամենամեծ իշխանություն ունի։ His response was very clear.
իր պատասխանը հստակ էր Հովանես։ I'm only baptizing with water, Ես միան ջրով կմգրդեմ, but one is coming whose shoes I cannot untie. բայց մեկ ուկա որում գաբը ոտքի գոշիգի քագելու արժանի չեմ, He's the one with the actual authority. ինքն է իրական իշխանությունը։ What I'm doing is nothing compared to what Jesus is about to Ինչ do. որ ես կնեմ, երբեք չի փախտատվիր այդ ինչ բանով, որ Հիսուս եկա պիտի կա անելու։ And of course, the city of Bethany is mentioned. Եվ ոստեղը Պեցայտան գհիշե, Bethany is a couple miles outside of Jerusalem, Երուսաղեմեն դուրս դերմը, and it can extend into the wilderness. եւ մինչեւ անաբադի մեջ կրնա երթալ, So a trip there could take a day or two կրնա դեվել մինչեւ on հասնիլը, to and from. մինչեւ հոն երթալ եւ յետքալ, So it would be clear why the religious leaders would send priests and Levites to do their job. ադոր համար գեղարականները գրգեր էին խումբը թեպի հոն Հովանեսի But հետ this խոսելու։ short story teaches us something very important about Այս Christmas. կարճ պատմությունը ծնունդի մասին մեզի այս կսորվեց։ As Christians, we are responsible for being Jesus' witness. Մենք իբր քրիստոնյաներ պատասխանատվություն ունենք Հիսուսի վկաները And ըլլալու։ John is using a very specific technique. Եվ Հովանես հետաքրական ցևը գործած է ադի ընդեն։ There's going to be a lot more techniques as we continue on through John. Հովանու ավետարանը գարտանք ավելի բաներ պիտի սորվինք, But I feel like this is really important for Christmas time. բայց ծնունդի արդիվ այս տասը And if կարևոր you է։ listen to anything so far, please listen to this. Այսօր մտի գնենք։ John the Baptist de-identifies himself. Հովանես մգրդիչ ինքսինքը իր կարևորությունը մեջեն կհանե։ When we share the gospel, we need to de-identify ourselves. Երբ որ մենք ալ ավետարանը մեգում հետ կփաժնեցինք, մեր անձը, մեր կարևորությունը բեք չէ հայտնի։ Christ's identity is not based on our identity. Քրիստոսի ով ըլլալը մեր ով ըլլալուն հետ կապ չունի։ Christ is who he is because he is who he is. Քրիստոս այդ անձներ, ով որ է, ինք իր իշխանությունը ունի, ինք նուրույն իշխանություն ունի։ He is the I am before Abraham. Ինքն է որ ասավ ես եմ Աբրահամի առաջ։ We'll get to that later on in John. Ադալ վերջը պիտի տեսնենք։ Well, you might be thinking, well, what in the world does this have to do with Christmas? Ուրեմն գնա հարցնենք Քրիստոսի հետ, ծնունդի հետ ինչ ունի ասի։ I view Christmas as having two real purposes. Երկու պատճառներ ինչու ծնունդը գտոնենք, ծնունդ ինչու։ One is in the very formation of the word in English. Առաջինը Christmas parը անգլերենով ինչպես միասին եկած է անդոր մեջն է։ Christ, of course, Christos, Christ-ը գավոր Քրիստոսն է։ and Mas. Christmas որ գսեն, mass որ գա յետևի մասը, Spanish more. ոչ թե ավելի ասել է սպաներեն parով։ But yeah, it's short for Mass. Christ's Mass. Անգլերենով mass իբր արարողություն ասել։ It was originally a service that would be dedicated to the advent, the coming of Jesus Ուրեմն Christ. սկիզբը երբ սկսավ այդ parը ծնունդը արարողություն մներ Christ mass որ ադիգա գտոնեին։ So the very first purpose of Christmas is to remind us of the sacred. Ուրեմն առաջինը որ ծնունդը պետք է հիշենք անոր սրբությունը պետք է հիշենք։ I believe we do a fantastic job with this. Մենք ադիգա գահավատամ որ լավ գերբով գնենք, Kids prepared for singing on this day. բզդիկները կպատրաստվին երգելու այս օրը especially։ Most of you are probably zoning out because you have plans later on of things that are going to be happening tonight and tomorrow. Շատերս գայել է նույնիսկ մինչ հոս նստերենք ծրակիրներու մասին գխորինք ինչ պիտենք այսօր վաղը այս ծնունդի You արդի։ may have traditions with your church family. You may have traditions with your family, with your wife's family, your husband's family. Սովորություններ գարի ունենք եկեղեցին հետ, ընտանիքներուն հետ, որ պիտենք ծնունդի արդեն։ Even the country does a really good job with making sure they remember the sacredness of the day. Նույնիսկ երգիրնալ այդ սրբությունը Քրիսմասի կպատրաստվին ադոր համար։ It's a federal holiday. Վականցի օր է, Banks are closed. բանկաները կոծեն, Certain stores are closed. շատ խանութներ կոծեն։ If you're an hourly and you work on Christmas Day, you get paid more. Եթե ժամանակով գաշխատիս ժամով Քրիսմասի օրը ավելի կվճարեն քեզի։ But I think we've done too good of a job. Բայց այդ կորձը քիչ մը չափեն ավելին անցուցած են։ I think that's why we begin to think that Christ is being taken out of Christmas. Ադոր համար ալ գխորինք որ Քրիստոսը ծնունդի այդ պատմության մեջ են, դոնին մեջ են
առնված է, դուրս հանված է։ Starting with the thinking of the word Xmas. Խորելով նույնիսկ այդ փարը, որ սկսած էին կորզածել Christmas-ին արչև X-ը գտնեն, Xmas գսեն։ Know when it started? Գիտեք ադի երբ սկսավ։ I'm curious what you think. When did it start? Երբ սկսան Christmas-ի դեր Xmas կորզածեն։ I'll give you a hint. The church started it. Եկեղեցին սկսավ They ադի։ started it over 500 years ago. 500 տարիներ առաջ սկսան։ Because that's not a letter X. Ուրեմն X փարին հետ է, It's not a letter X. ոչ թե X քիրն է, It's the letter Chi from the Greek, հունական ֆի այդ քիրն է, which is the first letter of whose name do you think? որ առաջին քիրն է, որու անուն են գխորիկ, Christ's name. Քրիստոս փարն։ Christ is not being taken out, it's being put in nicer. Ուրեմն ավելի լավ ցևով թրված է։ Or the recent outrage, I guess, the outrage of people saying happy holidays. Կամ այդ բան վիճակը որ գարնենք կամ գնեղվինք, երբ որ մարդիկ ուրախ դոներ կգոչեն, ուրախ դոն կգոչեն Քրիսմասի դեր։ I honestly cannot believe this was actually an issue. Չէի խորեր որ ասիկա հարցը պետք է լա։ It might not be here, so I might be preaching to a choir, which is great, but this is not a problem. Գնալալ մենք այդպես չենք խորիր։ Նեղությունը չի գա ադոր մեջ։ The only reason that it's become a problem is because Christians are at fault. Գնալալ դժվարություն գլա ադիգա կամ մեկը եթե ուրախ վականցներ գսե, ուրախ դոն գսե եւ սուրբ ծնունդ չսեր, գվիրավորե գարելի մեզի ինչու համար Christians are at fault because it is our fault for making things offensive. Գնալալ քրիստոնյաներուն է այդ դժվարությունը մեջտեղ բերել, քանի որ մենք վիրավորական դարձած Our ենք կնելով։ our mindset has shifted so much that we're focusing on this first point. We need to make sure the day remains sacred, holy. Անչափ գճանանք ընել, որ այդ օրը սուրբ մնա, մյուս դժվարությունը մեջտեղ ուղղա։ Christmas is supposed to be this one day that we're focusing and making sure you can't take Christ out of it. And we become offended when people start to do things that we think is not true to what Christmas is supposed to be like. Եվ անչափ գճանանք այդ մեկ օրվան համար գետրոնացնել մեր աշխատանքը, ուրեմն գվիրավորվինք կամ անարգական գսկանք այդպես, եթե ուրախ դոն ասեն եւ սուրբ ծնունդ չսեն։ I introduce you to the second purpose of Christmas. Երկրորդ նպատակը ծնունդին The ներկայացնեմ։ second purpose of Christmas is the other 364 days. Երկրորդ նպատակը ծնունդին ոչ թե ծնունդի օրն է միայն, հապա դարվան մնացած 364 օրերը։ It's fine to have this one day that we make sure is holy and we set it aside and we do things that are traditional. Այո, գնալալ մեկ օրը կարևոր է, ադիգա սուրբ պահենք, շատ կարևորություն տանք այդ օրվան, But are you actually living a life that's been transformed by that Christ that showed up that day? բայց արդյոք թուն գաբրիս այդ կյանքը, որ այդ օրը, որ Հիսուս ծնավ, այդ Քրիստոսը կյանքը բարեփոխած է, կյանքը գաբրիս մնացած օրերում։ I would argue this point. Ասեմ ասպես, I believe the more offended you get at terms like Xmas or happy holidays, the less of a transformed life you're living. այդպես հայտնեմ ցեզի։ Կհավատամ, եթե ավելի անարգական գսկաս կամ վիրավորական գսկաս, եթե մեկը Xmas-ը է կամ ուրախ դոնը է, եթե քու կյանքդ չէ փոխված այդ Հիսուսի միջոցով։ And I want to be very clear. There's a difference between living a good life and living a life transformed by Christ. Եվ նայ դարբերություն մգա, կյանքը լավ ապրիլ, բարի կորձերով ընելով ապրիլ եւ կյանք մը ապրիլ, որ Քրիստոս փոխած է։ Non-Christians can live good lives too. Ոչ քրիստոնյաներն ալ գրնան լավ կյանքեր ապրիլ, բարի կորձերով կյանքեր ապրիլ։ The Bible says that even Satan knows the word of God, which a lot of us may consider a good work. Նույնիսկ սատանան գիտե Աստծո խոսքը լավ եւ ինչպես կրնա ապրիլ այդպես լավ։ A transformed life has nothing to do with good things. Փոխված կյանքը Քրիստոսի միջոցով բարեփոխված կյանքը դարբեր է բարի կորձեր ունելով լավ կյանք ապրիլով բարի Granted, կյանք։ once Christ has transformed you, you might end up doing good things. That's different. Եթե կյանքը Հիսուս կյանքը փոխած է,
այո, բարի կորձեր ագնես, But լավ կորձեր it's ագնես, definitely not the other way around. բայց ոչ թե մյուս տեսակն է։ What a transformed life is asking yourself is, have you handed your life over to Him? Փոխված կյանքը կհարցնես ցուն քեզի, կյանքս նվիրած եմ, դված եմ դերոջ։ Where your identity no longer means anything. Որ քո ինքնությունը ցուն overlalled al արժեք մչունի։ Last example and we'll finish. Օրինակը վերջին։ John the Baptist was asked, who are you? Հովանես Մկրտիչի հարցին ուրեմն ցուն ով ես։ One would think that you would respond with who you are. Գնալալ պետք է խորին պատասխանը գլա ով ես ցուն անի գսես։ I think I've done this one time in my life. Մեկ անգամ ըրի խորի մասի։ When I knew that they were asking me this question because they know my dad or my grandfather. Դեղ մներ որ ինձ կհարցնեին այդ հարցումը, գիտեի որ կհարցնեն, քանի իմ հայրս գիտեին կամ մեծ հայրս գիտեին։ So when they asked me, oh, who are you? I'm like, well, I'm not Paul Doctorian. Երբ ինձ հարցուցին, իրենց ասի որ ես Փոլ Դոկտորյանը չեմ։ But that's not a common response. You don't answer that question with, well, I'm not this person. Well, I'm not that person. Ընդհանրապես բնական պատասխանը չէ ադիգա, երբ քեզ հարցնեն ցուն ով ես, ցուն ով ես John the գսես։ Baptist is immediately answering, who are you with? I'm not the Messiah. Հովանես Մկրտիչի իր պատասխանը ամիջապես էր որ ես Մեսիան չեմ։ I'm not Elijah. I'm not the prophet. Ես Եղիան չեմ։ But Ես one- մարգարեները չեմ։ One is coming whose shoes I can't untie. Բայց մեկը գուքա, որուն գոշկին գաբերը նույնիսկ արժանի չեմ կագելու, Jesus Christ is coming, and I'm not him. Հիսուս Քրիստոս է որ գուքա եւ ես ան չեմ, But let me tell you about him. բայց իրեն մասին ասեմ ցեզի։ We focus so much on the first day, the sacredness of Christmas Day, that we want it to be something important, an important day. Ուրեմն անչափ կգետրոնանանք մեկ օրվան համար, գուզենք անիգա կարևոր դարձնել, սրբացնել, But we forget what God wants. բայց կմոռնանք թե Աստված ինչ կուզե։ We մեզ։ worship the same God that told the Jews through Amos that he hates our festivals. Նույն Աստվածը կբաշխենք, որ Ամոս Մարգարեի միջոցով իր ժողովրդին ասավ, որ ծեր դոները գադեմ ասավ։ We worship the same God that looked at the temple in Micah and called it the house of the wicked. Նույն Աստվածը կբաշխենք, որ Միքիայ Մարգարեի միջոցով նայեցավ դաջարին եւ ասավ, որ ամփարիշտ է, բիղձ է So I դաջարին։ ask you, 21st century Armenian Christians, Ուրեմն կհարցնեմ ցեզի 21-րդ դարու հայ քրիստոնյաներ։ is there any way we can skip ahead? Կրնանք առաջ նայել։ Can we skip the part where we anger God enough for him to look down and say, I hate your festival? Կրնանք անցնել այդ մասեն, որ Աստված չինայի վար եւ փարգանա նեղվի մեր դոները դոնելով։ Rather than being a people that focus on the sacredness of the day, can we be a people that focus on removing division from the world? Քան թե ապրելու համար մեկ օրը ավելի կարևոր դարձնել սրբացնելու մնացած օրերը ինչպես կաբրինք միասին սիրով The միապանությամբ։ Old Testament was clear that they created divisions between the just and the unjust. Հին գդակարանի մեջ տարբերություններ շատ գտնեին արդարին, անարդարին They put միջոցով։ divisions between the rich and the poor, Տարբերություն գտնեին հարուստին եւ աղքատին, between the fathered and the fatherless, անոր հայրուներ, անոր որբեր, the married and the widows. անոր ամուսնացած էր, անոր որբեվարի էր։ If we keep focusing on tomorrow or January 6th, whenever you want to celebrate Christmas, we're creating a very unique division as well. Ուրեմն երբ որ ադանք մեկ բանի համար գետրոնանանք տարբերություններ գտնենք իրարու միջև։ We're creating a division between the Christian and the non-Christian. Այս բարակային ալ գտնենք տարբերություն քրիստոնյային եւ ոչ քրիստոնյա։ Now you may think, well, that's a good thing. Գնալա լավ բամն է խորիս, But the Bible tells us who's supposed to create that division and when. բայց Աստվածաշունչը գսորվեցնե այդ բաները երբ կրնան։ անել։ That job belongs to God Աստծո գինա թադելու մարդոց ինչ ըլլալը։ at the end of all time. Ժամանակի վերջավորության։ Let's not get a head start on that. Ադիգա մեր կորձը չէ, չնենք։ Look at your life. Կյանքիդ նայիր, What have you prioritized? ինչ բան կարևոր դեղ թրած ես կյանքիդ։ Look at tomorrow or January 6th. Վաղվան համար է միայն կամ հունվար 6-ն է, ինչ օրն է որ գուզես տոնել What ծնունդը։ divisions have you created? Կյանքիդ մեջ ինչ տարբերություններ թրած ես մարդոց միջև։ I urge you to take John the Baptist's example.
Հովանես Մգրտիչի օրինակ առնենք։ Live as if your identity is no longer important. Ապրիր այնպես, որ քու ինքնությունդ կարևոր չէ, Քրիստոս մեր քու մեջդ կարևոր And է։ watch how much your Christmas Day celebration changes. Եվ այնադեն կդեսնես թե ինչպես ծնունդի դոնդ նույնիսկ կփոխվի։ But more importantly than that, Ավելի կարևոր watch how Christians change the rest of the world. եւ նայենք թե ինչպես մենք քրիստոնյաներ գրնանք աշխարհը փոխել։ Amen. Ամեն։